Աստված օրհնի ժողովուրդը, որ կարողանանք խոսքը լսել, ինչպես որ խնդրեցինք դերը մեզ շնորհի մեր խնդրանքի պատասխանը։ Խոսքս այսպես են վերնակրել՝ «Մեղքերի թողության յերանությունը»։ Նմանատիպ արտահայտություն է անում Դավիթը Սաղմոս երգը, որ գրել է 32 Սաղմոսի առաջին համարում, այսպեսի ասում. «Երանի նրան, որի անորոնությունները թողվեցավ եւ որի মেঘը ծածկվեցավ Այո, մենք ենք հասկանում Երանի նրան, որի মেঘը թողվեցավ, անորոնությունները թողվեցան եւ মেঘերը ծածկվեցան, որ չի ողադրվելու, չի հաշտակվելու նրա মেঘքերը թողություն է դնել։ Սակայն այդ Երանության մեջ ինչեր կան եւ աջերանության հասնելու մեղկերի թողություն հասնելու այդ ճանապարհը որն է դրա վերաբերյալ մի քիվորոշակի նայեմ։ Իհարկե շատ բաներ նորություն չեն, սակայն երբեմն մենք մռանում ենք այն ինչ որ պիտի ապրենք, մռանում ենք երբեմն, դրա համար որպես իշեցուն որոշ մտքեր կլինի մեզ բոլորիս ասարthood օրնի մեզ աստված։ Ուրեմն կարդում եմ <coughs> սօր մս հենց 32-ից մինչև մեկից մինչև 5 համարը կկարդամ եւ դա կշարունակեմ։ Երանի նրան, որի անորոնությունները թողվեցան եւ որի մեղքը ծածկվեցավ։ Երանի այն մարդուն, որ Տերը անորոնություն չի համարում նրան եւ նենգություն չկա նրա հոգու մեջ նրա հոգի մեջն ընցուն չկացմէ։ Երբ որ ես լուր կացա, voskorneres mashvetyan իմ ամեն օր որ հառաչելովը, որովհետև ցերեկ ու գիշեր քո ձեր կը ցանրանում էր ինձ վրա, իմ ցածությունը ամառվա չորություն դարավ։ Ես, ես մեղքս հայտնեցի քեզ, եւ անօրինությունս չստացքեցի։ Ասեցի թէ անօրինությունս խոստովանեմ Տիրոջը, եւ դու թողից իր մեղքի անարունությունը ուրեմն աշակերտություն դարձեք Երևակայի ամեն մի ազնիվ անգերծ աստուն դարձած մարդ այս ապրուններ ունենում է ինչ որ Դավիթն է անցել այս ապրուններ ունեցել եւ Դավիթը աստծո աստծուց առաջնորդված այն ինչ որ ապրուններ է ունեցել երբ որ մեղավոր է զգացել տեսել է իր մեղքը ինչպես ասում է ես լուրեի լուր մի լուր ինչ ժամանակ լուրեի մեղքը չի խոստովանել Աստծուն լուրեի ինչ հետևանք ունեցավ եւ հետո չծածկեցի խոսեցի ծiroչը ներկայացրեցի մեղքը խոստովանեցի ինչ հետևանք ունեցավ եւ այս ապրումները խոստովանելը եւ խոստովանելուց հետո եղող այդ հետևանքը խոսում է Դավիթի սաղմոսնուն որպես Աստծո ճարաշնորթված, որ ամեն բարեպաշտ Աստուն հավատացող մարդ, այս փորձառությունը ինչ որտեղ ունենա։ Եվ որպես շինություն, ուշադրություն դարձրեք, ներկայացնում է իր գլխով անցածը որպես շինություն։ Մարդուն, ովքեր որ այս խոսքը կկlèsեն։ Շատ մարդիկ, երբ որ մեղքեն գործում սխալվում են, ինչ որ կամ մեղանչել են, ինչ որ հանցանք են գործել, վերջե խոստովանեն աստծուն հանդիպել են մարտիկ որ առանց որևից է մեկից դրթված իրենք աստուծ դրթված ցուրփ հոգուց ասես ազանով իրենց մեղավորությունը երրորդ չորրորդ համարում ասում է երբոր ես լուր եի voskorner es կարծես մաշվեին իմ մեջ տոնցես մի բանից տանջեր ես տանջվում եի Ես օրինակին կանքից ոնց որ մի բեր, մի ծանրություն, զգայ քանի դեռ ինչ որ մի արարք էի գործել, հետո որ սթափվել էի, ու անհանգստացել, քանի դեռ այդ մարդուն, որի հետ ուսում եկիվեր Խոսեի, որ ինձ ավետրելեմ, չի հասել, կարծես տանջվեի այդ ապրումներ ապրել եմ ես él։ Ասում է այստեղ Դավիթը ես դուր գեցա։ Այսինքն կարծես ուզենայի լրրել, ծածկել, խոսել, բայց որից որ մաշվում էի։ Երբոր լուր էի։ Ձերեք ու գիշեր քո ձերքը ցանորանում էր ինձ վրա։ Շատ անգամ Աստծո հոգու այդ ներգործությունը, Աստծո հոգին անհանգստություն առաջացնում մարթու մեջ, որ մարթը չլրի։ Բեի Աստծո առաջ իր հանցանքը, Խոստովանի, ում ցավեցրել է, Խոստովանի կամ հանցանքներ կամ որ պետք է քիզվել։ Զարայող մարդկանց հետ, ինչպես օրինակ Հակոբոսն է ասում, «Ինար խոստովանեցեք ձեր մեղքերը», այսինքն նկատի ունի դրանից վեր եղող տեքստում, որ Հակոբոսը խոսում է 5-րդ գլխում, 3-երցերի նկատի ունի։ Ոչ թե մարդիկ են տան ամային, թե գوز իրեն շատ հարգելի ընկերոջը, դա չի խոստովանության տեղը դա չի։ Մարդիկ քեզ չեն կարող օգնել։ 3-երցերին նկատի ունի միքի հոստովանի կամ verչը մեկի ոդն եմ տրորել, ասեմ գներես ոդքը տրորեցի, անпадվել եմ քեզ, կամ այն մեկին քո գորձն եմ փչացրել, վնասեմ տվել քեզ։ Մարտը ասում է՝ ես լուրկեցա։ Պատում ե անկեղծությամբ Դավիթը։ Մի վ ժամանակ ես լուրրեի։ Երևի թե մտածում ես գցի անցնի սա, բայց աստու հոգին կարծես։ Գործի ճնշիմ էս, ասում է, «Քո ձերկը ցանորանում էր ինձ վրա»։ Ջիշեր եւ ցերեկ, ասում է, «Քո ձերկը ցանորանում էր ինձ վրա»։ Իմ թածությունը, այն դալաժ ընթածքը, ամառվա չորություն դարձավ։ Ոնց որ մի անհապատ մարդ, կարծես ջրազուրկ, կարծես ամակած, ոչինչ էլ չհիշեմ, մի բանեմ հիշում, որ ես մեղավոր եմ։ Ամոյացած Եվ ասում է. ես մեղքս հայտնեցի քեզ եւ անօրինությունս չստացկեցի։ Ասացի թե անօրինությունս խոստովանեմ դիրոժը եւ դու թողեցիր իմ մեղքի անօրինությունը։ Ես ինչու է որ քիչ առաջ ասեցի՝ շատ մարտիկ աստուծ դրթված, աստծո հոգու ներողործությունն ընդունելով մղումը Խոստովանում եմ են ինձ մեղքը, քիսուն թե հովի հետ է պետք, կամ, ասենք, երեցի կամ ուն, որ ցավեցրել են դրա հետ, ունեմս բնական ապրում է տրտմություն իս սխալի համար։ Խոստովանում է, սիրտը դրտմած, ես ես. Աստոն, մեն, եմ, սիրտը տրտմած, ծիրոջս ցավեցրեցի ես։ Աստուն, ես ծիրոջս ցավ եմ պատճառը, ես այս մարդուն եմ նեղություն պատճառը, նեղացրի, այս մարդը կամ ինչ որ մի մարդու ված օրինակ եմ եղե անհագստությունը ապրում մարդը եւ եթե այդ անհագստությունը չի ապրում մարդը այստեղ նշանակում է հոգեոր թմրություն ասեն քնած է չի զգում կամ թմրած է կամ հոգեորապես մեռած որ չի զգում իր մեղքից անդրությունը եղել են մարդիկ որ մտածել են կիսվել խոսել են ինչ որ կորքից իրենց իր սխալները տեստողներից դրդված։ Երբ որ խոստովանում է կարծես թե մի բան էլի, մի բաժակ ջուր է խմել, ասում են մեղք էս գործեց գնա խոստովանի, ինքն է եկել է, ասացի դես ինչ այն օրս էս բան է, խավ միゃս էս մեղք գործեցի, դե ինքն էր մեղավոր, ես էլ մեղավոր, մեղք ունեցի, մեղանչեցի։ Սա շղճում ապրել չէ։ Մեղավոր զգալ չէ։ Գիտակցում է որ մեղավոր է, բայց չի ապրում այն ինչ որ շղճացողը պիտի ապրի։ Խոսում է անգիր բարեր, բայց ինքը վաղնել է, է կրկնելու, որովհետև իր խոստովանության մեջ արտահայտվում է որ չի դատապարտում իր մեղքը։ Վաղ նորից է անելու դա։ Դա դատապարտություն չի։ Մեղքի նկատմամբ, ասենք, ես մեղավոր եմ, ես այսինքն իմ առարկն եմ դատապարտում իմ խոստովանելով նորից ու նորից берում եմ Աստծո առաջ որ ես այս սխալն եմ գործել մարդը չի կարող անհագստացած Աստծո հոգու անհագստացած ուրախ ժպիտով մեર્ગ խոստովանի լավ եմ մահարիջել չի ուզում մի բաժակ է սուրճ հիրասիր եմ թեև կարող եք հիրասիրեմ բայց որպես ոչ մահարիջ բայց այդպես կտակեմ անում իհարկե Բայց այնpիսի մի խոստովանություն է, որ դա խոստովանություն չի, այլ այս իրտը չի։ Այդ մարտը կողքի, ասենք ինչպես տեսնում ենք, վկայեցի մարտկանցից դրթված խոսում է։ Բայց մեղքի ծանրություն չի գիտակցում, մեղավոր լինելու այդ ապրումը, չի ապրում, եւ բնական է որ չի էլ սրբվի։ Սակայն այն անձնավորությունը, որ ապրեց այդ դրդմությունը, Չհուսափեց, մի կոմ չդրեց կարծես փախնի Սուրբ Հոգու այ ճնշումից, ներգործությունից, ասում է, «Քո ձերքը ցանրանում է գիշեր եւ ցերեկ ինձ վրա»։ Ես չէի կարող Հังաստան այ մարթ ա եղել գիշերներ զանգել։ Եղբայր, ես քնել չեմ կարող։ Ես մեղավոր եմ։ Թող ինձ աստված օրնիների ողորմնի ինձ։ Իհարկե չեմ ուզում քել ժամանակից հեռախոսով ես տանեմ։ Կհանդիպեմ մանրամասք խոսեմ, ուղակի ոնց որ ասած Մարտը ուզեցել է հասկանու մի মেঘավոր լինելը, ապրում է այդ անհանգստությունը, դատապարտում է իր արարքը։ Հասկանում է, որ այս մարտը փափագում է սրբության, փափագում է սրբվելու, արթարանալու։ ասում է՝ «Ես մեխքս հայտնեցի քեզ եւ անորոշունից չճտացեցի, ասեցի թե անորոշունից խոստovanեմ տիրոջը եւ դու թողեցիր ինձ মেঘի անորոշունությունը»։ Սրա համար ամեն բարեպաշտ աղոթ կան է քեզ, քեզ գտնելու ժամանակում։ Իրավի շատ ջրերի հեղեղներ վեր կենալիս չեն հաստի նրա վրա։ Շատ եք դարձում, ça։ Գարցես հաջորդ օրհնություն է որ ասում է, որ մարթը մեղքի խոստովանությունն ապրեց, թողություն գտ, գտավ, համոզված է որ աստված իրեն ներեց, թողեց իր մեղքերը։ Բայց այն մարդը, որ ցանրությունը մեղքի չի ապրում, մեղքի թողության ուրախությունն էլ չի ապրի։ Էդ ինչ էի արել, որ մեկեր ուրախանով որ մեղքերս ներվել են։ Էդ ինչ էի արել, որ ուղակի կողից ասում է սխալ բան է, արի գնա երբորն ասա այս խոստովանի, գնացի ասացի մի ասել եմ պարտականությունըս կատարեմ ինքը ոչ է մեղքի ուրախությունը բան մեղքի թողության ուրախություն կա բրի երբեր ծանրությունն ապրում որ մեկ է այդ բերից ազատման այդ ճշմումից ազատման զենց ասած հա ուրախությունը ապրի կարծես թե դեր ինքս է դեր բայց կարծես ես, ես, ես նրան կորցրած լինեի ես կարծես թե այն փկության ուրախությունը կորցրած լինեի Ես շեղված էի տեսում ինձ կան օռնյալ ճանապարից։ Ես ուզում էի կանգնել այդ ճանապարի մեջ, չկորցնել իմ ծiroչից տպարկված օռնությունները։ Նրա բացարձակ ներկայությունն առաշնորթությունն է, է։ Աստված բոլորի հետ է։ Ի՞նչ է դա, ամեն ուրեգի Աստված։ Սակայն այն ուրախությունը, որ մարդ Աստծո ներկայությամբ, Աստծո այդ կենթանի աղօթակությամբ ապրում է, կարծես այդ ուրախությունը կորցնի։ Նա մարոսում է սրա համար ամեն բարի պաշտ քես գտնելու աղուտ կան էս գտնելու ժամանակ այսինքն երբ որ քեզ այդ տեղի ընթանի հաղորդակցության մեջ է ապրում այդ ուրախությունը որ այդ մի բախ կորցրել է դերներ են արստում ինձ վրա ասում է գիշեր ցերեք որ ծիրոջ ներկայությունը չէր կորցրել որովհետև ծիրոջ ներկայությունն է նրա համար նրա քո зерքը ցան նրանում է ինձ վրա հանդիմանում է Սուրբ Փոքին դու այս արարքն էս կորցել Երկործելը այն ուրախությունը, որ տիրոջմով պիտի վայելի, բրկության ուրախություններ կորցրել, ապրում է այդ չտրտմությունը։ Եվ այդ բերից, մեղքի, պատժից, մեղքի ծանրությունից, այսպես կասենք, այդ տիրուջ, այդ խաղցությունը վայելելը, որ վայելել է եւ կորցրել է, ուզում է ձեր կերել։ Դա այնպիսի մի հարստություն է, Քuß, որ երբ որ մարդ նորից գտնում է նորից վերապրում է նրա համար մի ուրախություն է մի երջանկություն է համարասնում է մեղքերի թողության յերանություն է յերանին նրան որի աներունությունը թողเวծավ մարդին հասկանում է, հանքատ, է եմ եմ, իմ աներունությունը հանկած անցանկ հստողեց ըստված ծածկեց ինձ իր Թևերով իմ անցանկը ծածկեց իարքի գիտենք Քրիստոսի ճերչարանքների հաշվին Այստոր մենք տեսնում ենք Աստված իր որդարյան գնով թողություն շնորեց, կյանք շնորեց մեզ, ողորմություն գտանք։ Եվ ասում է Իրավի, Իրաքանում ասում է շատ ջրերի հեղեղներ վերկենալիս չեն հասնի ինձ վրա։ Մեղքերի թողություն գտած այն ուրախությունը, վերապրած մարդը, որ Աստծո է ապրում, համਰձակություն ունի, որ նեղության օրում, ինչպես ջրերն են հեղեղիպես գալիս, Ու չեն կարող ինձ կործնել։ Չեն կարող ինձ հասնել, որովհետև դերն ինձ է Ապրում է այն վստահությունը, որ կարծես մի բախ կործրել էր մեղավոր լինելու պատճառով։ Մարտի չպետք է շրջանցի իր հանցանքը, պետք է դատապարտի խոստովանի, ում ու որ ցավեցրել եմ, կամ մարդկանցն վատ օրինակ յեղել։ Նրանց առաջ պիտի ուխեմ Եթե իմ անցանկով մարդիկ են գայթակղվել պիտի ուղեմ այդ մարդկանց ոκնեմ աղակեմ որ նրանք ուղվեն մի դյան հังգստնա մարդը ապրի այդ տրտմությունը ջան քանի այդ աստուհokin անհնար է որ չանցնաց տացնի Դավիթ հենց դա է խոսում անհանգստություն ապրեց երբ որ խոստովանեցի դիրոշ ներկայացան ուրախություն ապրեցի երբ որ դիրոշ ներկայացանք անհանգստություն է ապրում այդ նույն ձեր ինձ ուրախություն ապարգեց փրկության հավատք էր ապրեցի ասես դու ես իմ ապաստանը նեղությունից կփախես ինձ փրկության երկերով կտես ինձ այս դեպքում էի մերկերի թողության օշնությունը մարդի ինչ է ապրում পিডի մարդը իրոք դրույց շնորհքին հուսա Հիսուս Քրիստոսը մեղքերի թողության հուսա որ աստվածի ներումը անկեղծ մեղքի դատապարտողին խստովանողին ներում է սրբում է եւ իհարկե տեքստից եթե առանձնացնենք մի խոսք դուսկ գա ողագի մարդը բերանացի մի բան կար ASCII-angkի խոսք ասի դեր աստվածին ինձ ների Եվ հետո մարդիկ տեսնի իր հետ վերաբերվում կչեն փոխել։ Ասի, ինչու վերաբերվում չեմ փոխում ինձ նկատмам։ Որովհետև դու ճេះ ապրել այն ինչ որ պիտի ապրի մեղավորը։ Տեսնում են դու բերան անգիր խոսքես ասում։ Եվ որ փորձության པ་ հգա, այդ մարդը կասկածելու ինքը բրկված է թե չէ, բայց անկերծ մեղքը դա դատապարտող մարդը փորձության ուրախության երկի երկի փորձության ժամի գիտի որ տեր իրեն ներելը տարբերություն կա մեղքը շղճացող խոստովանողի եւ թեթեւամտորեն մեղքին մոտեցող խոստովանողին փորձության ժամին տարբեր են լինելու նրանց հոգեոր վիճակը մեկը փորձության ժամին ֆրկության վստահություն չունենալուիս յուս այդ վստահությունը ունենալու է ֆրկության երկն է երկելու Նեղությունիցս կպահես, բրկության երկերով կպատես ինձ։ Եվ կարծես այնքան վստա, որ tiroch դիրոչ, tirochից հայտնություն առած խոսում է ինչ վերաբերվում է ցույց տալու այս ապրումներ անցած մարդուն։ Իմաստուն կանեմ քեզ։ Եվ կսովորեցնեմ քեզ այն ճանապարհը, որ նրանում պիտի գնաս։ Կխրատեմ քեզ, իմաճք քեզ վրա կլինի։ Սա որպես tiroch խոսք է, չէ՞ խոսքը կարծես հայտնություն առած որ Տերը ինչպես վերաբերվեց իրեն Եփոր Տիրոջ կամ քի համեմատ ապրեց غانաց Տիրոջ առաջին Տիրոջ այս խոստմանը արժանացավ այսինքն մերկերի թողության օժնությունը երանի նրանք որի անորնությունները թողվեցան որի մերկերը ծածկվեցան այս խոստում ամեն մարդու չի ասնում այս ճանապարով աթրող անց, անցնող այս Այս ճանապարհով գնացողն է որ վստահ է այս խոստումը իրեն է դեր ինձի ասում իմաստուն կանեմ քեզ կսովորեցնեմ քեզ այն ճանապարհը որ նրանում պիտի գնաս կխրատեմ քեզ իմաճը քեզ վրա կլինի մի լինեք ինչպես ձի ու ջորի որ միրգ չունեն որ նրանց գզակի մեջ սած եւ փախուրս պիտի պետք է դնել որ չմոտենա քեզ շատ ցավ կամ բարշտի համար, բայց նա որ ծիրոջն է հուսացած, ողորմություն կապաթեն նրան։ Ինչու այս օրինակը բերում։ Միլինեք ինչպես Ձի եւ Ջորի, որ পিডի չ, ասենք, սած পিডի դնես, ճանապարհը միշտ ամեն վարքյան դու կառավարես։ Նա միտք չունի, բայց մարդը միտք ունի, արթարը միտք ունի։ Մենք աստու միտքն ունենք։ Ամեն մարդուք չի որ մենք իրարից pidi հարցնենք։ Մեկ-մեկ մարդիկ էնք ես մի հատ հասարակ հարց են տալիս, որ կարիքի չկա։ Ինչի համար են հարցում ինչես հսկանում։ Սովորած դինելով ծարս հարցեր, ես չեմ ասում բարձ հարցեր, այս քրտին հարցեր, որ իրոք հարցի եւ արժան է մտածել, օգնել, աղոթել, պատասխանել։ Չէ։ Հարցեր որ միջ կա դրա վրա ծանրանալ։ Ինքը գիտի արդեն, դա արդար կայլ չի, չպիտի անի։ Հարց է տալիս այս բանն անեմ, թե ի՞նչ է օրինակ։ Կրթություն առած։ Ասում եմ, միլին եք։ Ձի, ինչպես ձի ու ջորի, որ միջք չունեն, որ նրանց գզակի մեջ սած եւ ախուրց պետք է դնել, որ քեշ չմոտենան։ Ամեն մարդուքո ի՞նչ ասի մարդու։ Դու արդեն ըստված ես, գիտես։ Այս էle գրթություն, Մեղքի խոստովանության, մեղքը դատապարտելու ճանապարհը, ինչպես է մարդը գալիս այդ սու առաջին։ Ա, Եթե ցխալես գործում, այսպես ասարի, այնպես չի որ պիտի եղբայրները անգիր խոսք դնեն մարդու բերանուն, մարդը غانգիր խոստովանությունը անի, հետո էլ ասի եղբա ջան, բայց խոստովանել եմ։ Ինչու է կան տարբեր սարը իմ նկատմամբ։ Դու անգիր բան ես ասել։ Չես ապրել այն։ Քո միտքը ուր է։ Քո ապրումները, որ աստուներ գործությամբ պիտի ապրեիր, ես ճանապարհը գնայր։ Ուր են դրա արդյունքը։ Ախր մարդիկ ես գցել ոքեվոր վիճակից։ Ուր են նրանց համարան հանգստությունդ։ Չկա։ Նույնիսկ մեղադրում եմ մարդը, ում որ վիճակից գցել է։ Ինքն է մեղավոր։ Չես ուզես դարձնի։ Դե արիու ասա այս մարդը ապաշխարել է ժողովուրդ ջան ամեն մարդուք չպիտի ասվի մարդը ինքը պիտի ապրի դա անի այդ քայլերը եւ եթե մեկը հանցագի գործում ես նա թևնեմ բարձացրել անցան գործելու պահին ես դա պիտի զղջամ ես դա պիտի ապրեմ այդ զղջումը պիտի հակառակը ես նախastey որ նա ցանկի ճանապարին վերադառնա Կարող ե գուլիսներում ասեմ հաստվածին զների, բայց դա սխցում չի։ Շատ ցավ կան բらっしゃտի համար, բայց նա որ ծիրոջն է հուսացած, ողորմություն կտա նրան։ Ուրախացեք տերովը եւ ծնծացեք ով արթարներ եւ ծնծությամբ աղաղակեցեք ամենդ որ ուղիղ եք սրտով։ Մեկ օրինակ եմ ուզում վերել մի մարդու Այս ուրի տարքիր է որ ինքը խոստովան գիտակցում է իր մեղավոր լինելը։ Շատ անգամ մարտը իր մեղավոր լինելը գիտակցում է, բայց ինչ որ մի իր իրավ, ցանը իր վիճակի մեջ է։ Պիտի ուղակի խոստովանի, խնդրի ծիրոճը։ Դատապարտի արարքը, որ այդ ցանը իր վիճակից դուրս կա, ու շատ ցնում է։ Ի՞նչ անում։ Եվ հանդիպել եմ մարտու այդպես, խոսում եմ, ախբեր ասում, ես այս ցավերի մեջ դու ասում ես Մեղավոր եք, մեղավոր եք, մեր քոստովանես, բան, հասկացանք, մեղավոր ենք։ Աստված թողների այս ցավը, գիտես ինչ ցավա։ Խաչի վրայի ահվազակին եկեք հիշեք։ Հələ կարդամ այդ հատվածը, ուղղակի այդ տեքստում Խաչի վրայի ահվազակի վիճակն աե։ Դուք պատկերացրեք մարդը խաչված, մեխել են ձեռները, ոտքերը։ Ինչ ցավ է սա։ Մարտկան ծառաչին խաչից կախված։ Ինչ հոգեբանական ապրում ես սա։ Հанցavor հայտարակ ձևով հанցavor ճանաչված։ Ցավերի մեջ մահնաչքի առաջին շուտով պիտի մեռնեմ, բայց ի՞նչ է խոսում այս մարտը։ Ոչինչ աչքին չի գալիս։ Իրանագստությունը ի՞նչի համար է։ Ղուկասի վետարան 23-րդ գլխի 39-ից 43 համարն եմ կարդում։ Հիշում եք, Տերը խաչվեց եւ իրաջուցախ կողմերին մարդկան ավազակներ խաչեցին։ Այն 30-ին համարից եմ կարդում, այն кахված ճարագորձներից մեկը հայեյում էր նրանք եւ ասում. Եթե դու ես Քրիստոսը։ Փրկիր քո անձը եւ մեզ։ Իսկ մյուսը պատասխանեց սաստելով նրան եւ ասեց. Եվ դու չես վախենում Աստվածանից, որ հենց նույն պատժի մեջ ես, ու մենք իրավունք ով ենք պատժված։ Մենք մեղավոր ենք։ Տեղին ենք պատժված։ Ու մենք մեղավոր ենք պատժված, որովհետեւ մեր առած գործերի արժանի հատուցումն են կառնում։ Իսկ սա ոչ մի անտեղի բան չգործեց։ Եվ ասաց Հիսուսին. Տեր, ինչ իշիր, երբ որ գաս քո ཐակավորությունով։ Ինչի մասին է մտածում այս մարդ այդ ծավերի մեջ։ Շրժապատի, ոչ գնահատական են տալիս իրանձի համար, չի հետարկրում կարծես։ Այդ ծավերի տանջանքի մեջ Գործես այս ցավերն ու տանջանքը մի կողմ դրած, ապրում եմ մարդ այս ցավը, բայց աչքին չի գալիս այդ տանջանքը։ Իրան մեկ ուրիշ ցավ է անհագստացնում, ես մեղավոր եմ։ Ինչ որ խոսում են, ասում են՝ մենք մեր արժանի պատիժն ենք կրում։ Խոստովանություն է սա, ես մեղավոր եմ։ Եվ ուզում է թողություն, խաղաղություն, ու շատերին է դարձնում։ Մարտու համար ավելի ցաներ բերեր դա։ մեղ, Մեղավոր զգալը։ Խաչի վրա կախված մեղավոր զգաններ իր բերը։ Առաջին անհանգստությունը։ Մահնաճկի առաջին դայլ չերևում իրան աչքի առաջին։ Երբ որ գազ կոթակավորությունով դեր ինձ իշիր։ Դերն ասեց ճշմարիտ ասում եմ քեզ դու այսօր ինձ այդ դրախտում գլինես։ Երանի ասմե մերքը մերքի թողության Yerevan-ը Yerevanին նրան, որի անորոնությունը թողվեցավ արժանացավ այս խոստմանը դիրոջ Բերանի խոսքն է այսօր ինձ այդ դրախտում կլինես շատ մարդիկ հեղինակավոր են իրենց դեստում հեղինակավոր մենք աշխարհտեսաց մարդ ենք մենք մեծ շրջապատի մեջ մարտ ենք։ Մենք մեծ ազգության ներկայացուցիչ ենք։ Երբ որ կանգնես ծիրոջ առաջին, տեսնելու ես, որ մենք ոչինչ ենք։ Ոչինչ։ Եվ եթե մեզ ասեն ոչինչ, որա ծիրոջ ոչինչ ենք։ Եվ եթե դեցենք մեր փոխրությունը գիտոչ առաջին այս ժամանակ եթե մեզ թվում է թե մենք հղինակավոր ենք հանկարծ մեկն է հայտնվել եւ մեր սրտի սած ձեւով չի վարվում մեզ հետ Դավիթ Թակավորին հիշեք երկրորդ Թակավորած գրքի 12-րդ գլխում է երբ որ մեղանչել էր Դավիթը նաթան մարգարեն եկավ Թակավորին հանդիմանեց Որ ասես դու մահվան արժանի պատիժ պիտի գրես մահվան է սարժանացած Երբ որ ցույց տվես նրա մեղքը, կարծես մի բա թմրած լիներ Դավիթը։ Իր մեղքը չեր տեսնում։ Մի օրինակով ավելի բարձրացրեց եւ երբ որ տեսավ Դավիթը, ոչ մի բարձ մարդ։ Եթե այսօր այս այսօր մարդիկ ինչո՞ւ մի փոքր բանով իրենց դի귿 են տեսնում, հերինակություն են տեսնում եւ դժվարանում են իրենց ճարայող իղբայներին հասկանալ։ Ինչ են ուզում ասել։ Բայց որ Թակավոր լինե իրինչ էր լինելու։ Հաստատ դժողքի ճամփա։ Բայց որ Դավիթի գահին նստած լինեի։ Դավիթի սաղմոսը կապրեիք ու կգրեիք։ Ժիրանի նրան, որի անորոնությունը թողเวծավ։ Թակավորը խոնարվեց։ Ընկավ Մարկարիի առաջին։ Ես մեղավոր մարդ եմ։ Դավիթին հետ արկրում էր մի այսա Տեր Ինձների Թեգուս մահվան էլ դատապարթի աչքից չի գալիս տա Մահից են գոմել բանեմ տեսում Տեր Ինձների Դավիթի անհստությունս այ էր Ինքներում չեր խնդրում նրա համար որ Տերը, վահ գիտես այ ժամանակավոր վտանգներից ཕրկի՝ uğակի կորուստից ཕրկվելու ներում էր աղակում Նաթանամար քարա էր Աստծով տեսնում էր Դավիթը ինչի ասում Շատերը գիտեն, թե հենց այդպես կայծակ արագությամբ Դավիթի նման ասում են. Ես մեղավոր եմ։ Նաթանն ասեց. Դերն էլ քեզ ներեց, չես մեռնի։ Յղբայներ ջան, ես ասել եմ, ես մեղավոր եմ, բայց ասացի՝ դու Դավիթի ապրումը չունեցար, դու ասացիր։ Բայց այդ կանքը չապրեցիր։ Այդ Սաղմոսը չասացիր։ Շատ ծույլ եք դարձնում։ Տարբերություն կա։ Դավիթը խոնարվեց։ Նրա խոնարությունը ավելի մեծ էր, քան այսօր մենք ենք, քան ես եմ խոնարվում։ Թակավոր լինելով մի գյուղացի մարդի եկել է իրեն հանդիմանում է թակավորին երկրի վրա առաջին դեմք։ Եվ աստված են բարձացրեց Դավիթին։ Օրնեց Դավիթին։ Գոս Արաքյան ասում է, Քրիստոս քարոզում է մեզ համար իմաստություն, սրբություն, զորություն։ Եկ, սա զորությունն է, Աստծո։ Զորությունն է, որ Քրիստոսից պիտի մարդը ստանա ու կատարի այն հայլերը։ Հաղթի իր անձին եւ կատարի այն հայլերը, ինչ որ Աստված է ուզում։ Շատ խոստումներ կան, որ մարդիկ այս խոստումները պիտի ապրելով հավատան manavan dai surva havatatsyala vagva ore chi giteq lurerek lsum lurer lineluen khntirner, dschvarutyuner, ayo lineluen sakain ovker khristosov srpvetsin, apretsin ayn entatsk'a inch' vor astvats e kamenu srpvetsin, makhrvetsin datapartelov irents merg'e, irents antsank'nere karogen nayev Սաղմոս երկրորդ Դավիթիպես ասել շատ ջրերի հեղներ վեր կենալիս ինք չեն կործանի Ես հավատում եմ որ դեր ինձ կփահի Սաղմոս 91-ից կարդամ եւ ահոտ կանենք Մեր կխոստովանող շխճացողը կարող է այս խոստումներին հավատալ Բարձրալից ածկոցի տակ բնակվողը ամենաқаողի շուքի տակի հանգստանում Ես կասեմ ծիրոջը իմ ապավեն եւ իմ ամրոց իմ աստված, որին ես ուսացած եմ։ Իհարկե, որ ես կարդում եմ սա, տեքստի, իմ խոսված տեքստի մեջ նայեք մարդ, որը աստուծոս ներքով ճանապարհն անցավ։ Իսրտով ապրեց այն ինչ որ, որ աստված է ցույց տալիս։ Սրբեց եւ ենականաբար կարող է ապրել բերկության ուրախությունով իսկ ինձ լծրել դեր ես կասեմ տիրոջը իմ ապավեն իմ ամրոց իմ աստված որին ես հուսացած եմ որովհետև նա կփրկի քեզ որ սողի որոգայքից չար ժանտամահից նա կծածկի քեզ իր փետուրներով նրա թևերի տակ ապահով կլինես նրա ճշմարտությունը ասպար է եւ զրահ գարցես այն որ գալիքում կհանդիպես թրկություն կանի քեզ համար տերը դու ճես վախենա 기շերը զարուանքից այն նետից որ թրճում է ցերեկը այն ժանդախտից որ խաբարում շուրը գալիս այն հարվածիցը որ սատկեցնում է քեսօրումը մարտիկ որ իրենց հանդիպածը որ ցերեկներ հանդիպում սարսափում էին այն որ 기շերը քեզ հանդիպի ճես վախենալու խաղություն ես ունենալու որովհետև tiroch ուզած ձևով ես tiroch մտցել 1000 հոգի կոաչ կոգմիցը կո, կգննի եւ 10000 կոաչ կոգմիցը, բայց քեզ չի մոտենա։ Միայն կոաչերով կնայես եւ ամբարեշտի հատուցումը կտեսնես, որովհետեւ դու ես դեր իմ հույսը։ Դու դու բարսելին քեզ ապավեն արի, քեզ ճարբան, չարբան չի հասնի։ Եվ նեղություն չի մտնեն ո՛վ բնակարանին, որովհետև իր հրեշտակներին հրամայել է քեզ ամար, որ պահեն քեզ քո բոլոր ճանապարներումը։ Նրանք ձերքերի վրա կառնեն քեզ, որ քո ոդքը քարիչ դպցնես, արյուցի եւ իժերի վրա կգնաս, արյուցի գորյունների եւ վիշապին ոթով կող կտաս։ Շատ անգամ անցնում ենք այս ուժերի վրա ու չենք նկատում։ ասում եք քո բնակարանին չարբան չի մտնեն։ Այսօր դուք մի բնակարանի մեջ եք, աստոտան մեջ, որ ձեր ծառայողների հետևելով գնում եք։ Տրրում են ճարուժերին, դուք ելնենած հետևից գնում եք շատ անգամ չեք նկատում։ Ինչ փորձություններից եք ազատվում, ինչ վտանգներից չեք նկատում, որովհետև այդ բնակության մեջ եք, այդ բնակարանի մեջ եք։ Որովհետև ասում են՝ նա ինձ ցանկացավ, եւ ես կփրկեմ նրան։ Ես բարձր կանեմ նրան, որ նա ճանաչում է իմ անունը։ Նա կանչի դեպի ինձ, եւ ես կլսեմ նրան։ Ես նրա հետ կլինեմ դեղության մեջ, կապրեցնեմ նրան եւ փառավոր կանեմ նրան։ Երկայն օրերով կկշտացնեմ նրան եւ իմ փրկությունը ցույց կտամ նրան։ Եթե Այս մեր լսածը ցույցն է, որից սարան տարբեր մտենական առարկներին, որի հանդեպ պիտք է 32 Ամոսիայի ափում ն апреляն ու չեն ապրել։ Այս խոսումներն էլ մերը չեն։ Սակայն եթե անցել այս ճանապարը, նորոքվել, սրպվել, նորոքվել, այս են այս ճանապարհը, նորոգվել, սրբվել, նորոգվել այս խոսումները այդ մարդկանցն են։ Դերը խոսում է այդտիսի անկեղծների հետ։ Այս խոսումները քոննն են։ Օրնից է զաստված ժողովուրդ ջան Ո՞նց մենք գալիք են գալի կեն, լուրերից պիտի սարսափենք։ Ոայ ո՞նց է լինելու։ Այս հարցը դեր կա։ Գիտենք այսպիսի հարցեր են դեր լինելու, ուրիշ հարցեր էլ ուրիշ խնդիրներ էլ են դեր լինելու, ժողովուրդ։ Մենք մեկ բան եմ հետ արկրում, կարևոր մենք ծիրոջ հետ լինենք դերում ես այդ։ Ուղիղ լինենք ծիրոջ առաջին, եթե սխալվում ենք ԽոստdataPath արտենք մեր սխալը։ Խոստովանենք, ինչպես որ Տերն է կամենում։ Եվ աստու խոստումներին դու կարាស់ հավատաս։ Քո սրտում հավատքը չի պակասի։ Դու կարាស់ վստահես, դիտոճը։ Դու կարាស់ ճանաչես քո առաջնորդին։ Առաջնորդիդ խոսքը դառը չի թվաքես։ Օրհնություն կերևա։ Կտեսնես, որ իսկապես օրհնող եքես դու այդ բնակարանի մեջ կմնաս կգնա վիշապի վրայով կգնա այրույցների կույրունների վրայով դու եල් հետևից չես վնասվում դերեք դես ուշնի ժողովուրդ ջան աղոթք անենք դերը մեզ բոլորիս պահապան դինի խնդրենք դերը